Պարոնապապայան, վերջին պատերազմից հետո միջազգային կազմակերպությունների երատոմիսկի խմբի համանախագահները և նրանց ներկայացուցիչները չեն այցելել Արցախ, որևէ ձևով թեկուզ Հայաստանի Հանրապետության ողակներն օգտագործել, կարողանում եք Արցախի ձայնը կամ ողոքը կամ որոշումը թեմայի հետ կապված ներկայացնել նրանց և երատոմիսկի խմբի համանախագահների նրանց ներկայացնել Ուրեմն ես ասեմ, բավականին արդեն երկար ժամանակ է, որ նրանք չեն այցելում Արցախ, վերջին անգամ այցելություն է տեղի ունեցել 2019 թվականի վերջին, ու դրանից հետո եղավ այդ համավարակը, չէ, կորոնավիրուսի հետ կապված, հետաձգվեց, տարբեր այսպես ժամկետներ էին նշում, հետո պատերազմը տեղի ունեցավ, պատերազմից հետո նույնպես այս համաճարակը և ուրեմն պատերազմը իր հետևանքներով, բայց սա զուտ տեխնիկական խոչընդոտներ են, ավելի կարևոր խոչընդոտը դա Ադրբեջանն է, քաղաքական առումով, որը ըստ ամենայնի փորձում է ուրեմն թույլ չտալ կամ բարդեցնել նրանց այցելությունը տարածաշրջան։ Իհարկե մենք կապի մեջ ենք իրենց հետ և գիտեք, որ հանդիպում է տեղի ունեցել ուրեմն Արցախյան Հանրապետության նախագահի և Ռուսաստանի Դաշնության նորանշանակ Եհակ Մինսկի համանախագահի հետ Երևանում, ես էլ եմ մասնակցել այդ հանդիպմանը, ինչը մենք բարձր ենք գնահատում, որովհետև այսպիսի հանդիպումը կարելի է նաև համարել որպես համանախագահների հետ հանդիպումներից մեկը, շատ այսպես նորմալ և անկեղծ քննարկումներ են տեղի ունեցել տարբեր հարցերի շուրջ, հուսով ենք, որ պետք է, որ այցելեն տարածաշրջան, մի օր պետք է այդ այցելությունը տեղի ունենա, նանանդ, որ իրենք ուզում են և հայտարում են դրա մասին, բնական է Ադրբեջանը խոչընդոտում է և խոչընդոտելու է, վերջերս մենք տեսանք Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, փաստորեն Մինսկի խմբը, խմբի երանախագահությունը, ուրեմն ըստ այդ տրամաբանության արդեն իսկ պետք է փակվի, բայց իհարկե չեմ կարծում, որ Մինսկի խմբի երանախագահ ու երկրներ այդ շանտաժին տեղի կտան և Ադրբեջանը կհասնի իր նպատակներին, նպատակներին հասնելը դժվար է, բայց շատ ավելի հեշտ է խոչընդոտել աշխատանք։ Հետևաբար մենք սպասում ենք այցելությանը, իսկ այնպես այլ խողովակներով, տարբեր եղանակներով ունենք ապը և տարբեր այսպես հարցերի մասին և իրենք են տեղյակ և կարողանում ենք մեր տեսակետը հասցնել իրենց։